Երեք ձեր ընկերները ասում էին, այ օրինակ կարելի է երկրորդ նախագահի մամուլի ասուլիսը տապալել եւ որևէ մեկը դրա համար պատասխանության չի ենթարկվել, մինչդեռ եթե փորձ է արվում Սպիտալսկուն հարց տալ, դրա համար բերման են ենթարկում ոստիկանություն։ Շատ խոր ու այսպես ընդգծված երկակի ստանդարտներին, այսինքն այդտեղ կա մեծ անդունդ կա այդ երկու ստանդարտների մեջ, հա։ Մի կողմից ներվում է ինչ որ մարդկանց, ովքեր իդեպ հիմնականում Սորոսի ֆոնդի հետ կապ ունեցող, Սորոսից վարչատրվող մարդիկ են, ամեն ինչ ներվում է իրանց, չթվարկեմ, ինձանից լավ գիտեք, ասուլիսի տապալման մասին է խոսքը գնում, տարբեր տեսակ ակցիաների, մարդկանց վրա հարձակումների, ել չասեմ այն, որ բականք, սրիկա, լակոտ, այդ անիմաստ այդ գոռոցները, որ մենք անընդհատ այդ լսում ենք, այդ դրա անունը դրվում է ինչ-որ խաղաղ ցույց կամ չգիտեմ ինչ, այդ ամեն ինչը ներվում է։ Օրինակ եմ ասում ձեզ, հա, կա այդ ստանդարտները եւ հակառակը խստագույնս դատապարտվում է եւ նույնիսկ ստեղծվում է այդ առիթը իրավական, որպեսի նույնիսկ սուտ մատնությամբ, օրինակ ոնց որ Արտուրեն Դանելյան Արտուրեն մասով եղավ, որ որևէ քաշքշուկ, որևէ բան չի եղել, բայց հորինվեց այդ քաշքշուկը ու այդ հորինված այդ քաշքշուկի եւ հորինված այսպես միջադեպի արթիվ արագ փութաջանորեն ինչ որ իրավական գնահատական տրվեց։ Նույնը վերաբերվում է ձեր հերոստանկերության սեփականատիրոջ նկատմամբ հարուցված քրեական գործին։ Ինչի համար են հարուցել։ Շշով խփելու համար, օքեյ։ Ես համաձայն եմ, որ Թավադյանը Արմենը դատվի։ Ես պահանջում եմ, որ Արմեն Թավադյանին բան տարկեն։ Սասուն Միքայելյանի հետ միասին։ Օքեյ, ես այդտեղ օքեյ եմ։ Նույն հոդված։ Նույն բանն են արել այդ մարդիկ։ Այդ ինչի՞ է, ո՞նց է անում։ Այդ ո՞ր օրենքով է լինում։ Դուք երկակի ստանդարտից եք խոսում։ Ես էլ ձեզ օրինակ եմ բերում երկակի ստանդարտ։ Քաղաքացի Լևոն Երանոսյանին հարվածեց քաղաքացի Սասուն Միքայելյանը, Սասուն Միքայելյանին դարձեցին պատգամավոր ԵԿՄ-ի նախագահ։ Եթե Զորքերի հրամանատարը ավելի խիստ հոդված չի հասնում, եթե գործողությունը կատարվում է, եկեք այդ ձեղճը անեմ իշխանություններին։ Այո, ոստիկան Երանոսյան Լևան ինքը իր ապարտականությունների կատարման շրջանակներում էր գործում։ Եկեք այդ ցախ հանենք։ Քաղաք երկու քաղաքացի են՝ Երանոսյան Լևան, Սասուն Միքայելյանը։ Սասուն Միքայելյան շշով խփում է, նույնիսկ տեսեք ինչ զեղչեր եմ անում իշխանության համար։ Ես համաձայն եմ երկուսն էլ, Թավադյանը Արմենը, Սասուն Միքայելյանը նույն հոդվածով նստեն։ Եթե չկա երկակի ստանդարտ, ուրեմն դա տենց պետք է լինի։ Իշխանությունը չի կարողանում վերահսկել իր վիճակը եւ ստայտամ կիրառում է երկակի ստանդարտներ, որպեսզի իր թիմակիցների ապուշությունները կարողանա վերահսկի։ Հա։